Հոկտեմբերի 21-ին ընտրական վարչությունը ազգային փոքրամասնության ներկայացուցիչ ընտրողներին տարատեսակ ծառայություններ է առաջարկում։ Քվեարկության օրը ազգային փոքրամասնությունների ընտրողներին կտրամադրվի ընտրողների միասնական ցուցակը, ընտրաթերթիկները եւ դրանց լրացման կարգը հայերեն եւ ադրբեջաներեն լեզուներով։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքեջի միջոցով նրանք կարող են ստուգել սեփական տվյալները ընտրողների ցուցակում հայերեն եւ ադրբեջաներեն լեզուներով։ Հեռախոսատեղեկատվական կենտրոնը ձեզ կսպասարկի հայերեն եւ ադրբեջաներեն լեզուներով։ Ընտրատեղամասային հանձնաժողովի ազգային փոքրամասն ծություն ներկայացնող անդամները ինտենսիվ դասընթացներ են անցնում հայերեն եւ ադրբեջաներեն լեզուներով թարգմանված ձեռնարկներով։ ՀՀ ժողովրդավարության ծառայություն։